պետական առողջապահական գործակալության ներկայացուցիչի արկայություն մեծ բուժհիմնարկներում, այսինքն ինչպես օրինակ ապահովագրական ընկերությունները ունեն ներկայացուցիչներ մեծ հիմնարկներում, որոնք զբաղվում են իրենց պացիենտների խնդիրներով եւ կազմակերպչական եւ ֆինանսական։ Այդ ներկայացուցիչը օրինակ հիմա տեսնում եք, ասենք օրինակ ինչ որ մեկը գնում է պացիենտ պետ պատվերով բուժվելու ու խնդիրներ են ծագում, այդ խնդիրները միանգամից բողոքում են մեր թեժգից, որ մենք պետք է միջամտենք, մենք ունենանք ներկայացուցիչ, որ այդ ներկայացուցիչ տեղում կզբաղվի։ Անունը կարող է նախարար, իսկ ապահովագրական ընկերությունների ներկայացուցիչները ռևիզորի նման են։ Դե իհարկե ոչ, որտեվ իրենք ուրիշ գործառույթ են անում, իսկ սա մենք ենք ուրիշ գործ, այո, վերահսկելու են, որտեվ պետությունը հիմա ամենամեծ գնորդն է ուշ հաստատություններից ծառայությունների։ Եվ այդ պետ պատվերը, այդ պետ պատվերները ոչ ստուգելու է գա պետ պատվերները ոնց է, ասենք Արամինասյանի հիվանդանոցի օրինակը։ Արամին Արամինասյանի հիվանդանոցը հիվանդանոց է, նրա տնօրինակը բժշկական կենտրոնն է, որի տնօրենը Արամին Մարտիրոսյանն է։ Իսկ թե մասնավոր հիվանդանոցների վրա դարձվի հիվանդանոցի սեփականության ձևը ոչ մի կապ չունի, այո, Արմենիա բժշկական կենտրոնը նույն կերպ կստուգվի, մեծերի մասն ենք խոսում, Երևանի բժշկական կենտրոնը, Աստիկ բժշկական կենտրոնը հիմա դատելով է դեպքի, այսինքն հնարավոր է մասսայական է գրել այս չարաշահումը, մասսայական բնույթ է գրել։ Գիտեք, մենք ենթադրություն չենք կարողանալ, երբ որ փաստերը կլինեն կներկայացնենք։